Այժմ կհնչի մի պրեմիերա։ Կարեն Ավանյանի «Ավե Մարիա» ստեղծագործությունն է, որը գրված է նվագախմբի և երգչախմբի համար, և ի տարբերություն այլ ավանդական «Ավե Մարիայի», որոնք գրված են լատիներեն ավանդական տեքստի վրա, սա գրված է իր առանձին հատուկ ստեղծված բառերի հիման վրա, որի հեղինակն է Սուրեն Ենոքյան Իսրայելյանը։ Կարեն Ավանյան, «Ավե Մարիա»։ Thank you.